Pues desde esa zona me herbian ellos, eso es que también se pesan el ambatak crack. Tramar me spetke pambak, spirt, jur, lutski, yefte. Arachina spirt petke harnel jihet. Հիմա թելը պետք է պտտասել բամբակի վրա։ Ահա, իսկ հիմա սպիրտով ջուրը պետք է մտցնել այստեղ։ Բայց ես ինձ թվում է պետք է ավելի շատ սպիրտ ավելացնել, որպեսզի կրակը լինի։ Հիմա մենք կթողենք, որպեսզի մի քիչ չորանա, և կսկսենք նրան վառել։ Ահա, այսքանը։ Դե ինչ ես այսօր ձեզ ներկայացրեցի, ինչպես անվտանգ բամբակով կրականել։ Տեսություն այսօր, այսքան։